Եվկրկին ոսկի ֆոնդ, Սիրո ժամեր, խոսք Աշոտ Գրաշու, երգում է Աշոտ Ղազարյանը. Աշոտ Ղազարյան.
Բարեկամներ, ես դեռ փոքրուց շատ սիրել եմ երգել, միշտ էլ երգել եմ, միշտ էլ սիրել եմ երգը, բայց առաջին անգամ, որ ես որպես երգիչ հանդերձ եկա, լուրջ, նորմալ նվագախմբի հետ, ինչպիսին էր մեր Երևան Դերձինկյանի խումբը, առաջին անգամ դա Արամ Սարգսյանի շնորհքն էր, առաջին անգամ նրա հենց այս երգով հանդերձ եկա, ես շատ պարտական եմ նրան, որ իմ շատ սիրելի այդ երգը, սիրած այդ ժանրը, նա ավելի առաջ բերեց։ Շնորհակալություն, ես ուրախ եմ ունեմ նման ընկեր, տաղանդավոր մարդ, շատ տաղանդավոր, շատ ինտելիգենտ, շատ համեստ և շատ անուշ ու բարի մարդ։ Շնորհավորում եմ, այդ։